Ամառային հանգստից հետո եվրոպական ընտանիքի անդամները հավաքվել են Բրյուսելում Եվրամիության քաղաքական ու ռազմական մարտահրավերները քննարկելու եւ միության համար ընդունելի հանգուցալուծումներ գտնելու համար։ Եվրամիության պաշտպանության եւ արտգործնախարարների ոչ ֆորմալ գագաթնաժողովի օրակարգի առանցքում ռուս-ուկրաինական հակամարտությունն է։ Եվրոպացի իշխանավորները խոստովանել են, որ Կուրսկի մարզում ուկրաինական բանակի գործողությունները զգալիորեն ցնցել են Ռուսաստանի քաղաքական դիրքերը։ Դաշնակիցների պնդմամբ Ուկրաինայի զինված ուժերն արդեն ապացուցել են, որ վստահելի գործընկեր են, որոնք արևմուտքի ստացած պարազինությունն օգտագործում են միջազգային հումանիտար իրավունքի նորմերը պահպանելով։ Ըստ եվրոպացի քաղաքական գործիչների, Կուրսկի մարզում օպերացիան ցույց է տալիս ուկրաինական բանակի բարձր պրոֆեսիոնալիզմը։ Ուկրաինայի ինքնապաշտպանվելու իրավունքը համաձայն ՄԱԿ-ի կանոնադրության ներառում է նաև Ռուսաստանի տարածքում ռազմական օբյեկտների ուղղությամբ գրոհներ իրականացնելը։ Ուկրաինացի զինվորները չափազանց զգույշ են գործել։ Նրանք այնպիսի քայլերի չեն դիմել, ինչ անում են ռուսներն Ուկրաինայի տարածքում։ Հետևաբար կարծում ենք, որ այս օպերացիան ինքնապաշտպանության իրավունքի սահմաններում է։ Թե պետ Կիևը գոհ է արևմուտքի արձագանքից, այնուամենայնիվ նաև նեղսրտած է։ Ուկրաինայի արտգործնախարարը նշում է, որ ռազմաճակատում Կուրսկի մարզում իրենց հաղթանակն ավելի տպավորիչ կարող էր լինել, եթե դաշնակիցները ժամանակին տրամադրեին խոստացած պարազինությունը։ Ըստ Կուլեբայի, բանակի հետագա հաջողությունների համար անհրաժեշտ է դաշնակիցների վճռականությունը։ Չնայած բոլոր դժվարություններին, մենք եւս մեկ անգամ ապացուցել ենք, որ Ուկրաինան կարող է հաղթել Ռուսաստանի հրահրաց պատերազմում։ Դրա հաջողված օրինակը Կուրսկի մարզի օպերացիան է։ Հետևաբար դաշնակիցները պետք է վերանայեն հետագա օգնության իրենց ռազմավարությունը։ Կուլեբան կոչ է արել վերջնական կանաչ լույսը վառել 1 ամիս առաջ խոստացված պետրիոտների մատակարարման համար, որոնք վաղուց պատրաստ են։ Եվրամիության անդամ երկրները ձմռանն ընդառաջ Ուկրաինայի համար պաշտպանական գոտի են պատրաստում։ Պուտինը սառը պատերազմ է վարում, որպեսզի մարդիկ հուսալակվեն և սառեն։ Մենք հետ զդա պետք է կանխենք։ Մինչև տարեվերջ Գերմանիան Ուկրաինային կտրամադրի ևս 4 հոբ համակարգ։ Չէ՞ որ երկնքի պաշտպանությունը նախ և առաջ մարդկանց պաշտպանությունն է։ Հետևաբար, դաշնակիցներն Ուկրաինայի համար պատրաստվում են պաշտպանիչ անձրևանոց ավերվածությունների մասշտաբը նվազեցնելու համար։ Իդեպ Եվրամիությունը որոշել է խախտել ավանդույթն ու հանդիպումն անցկացնել Բելգիայում, ոչ Եվրամիությունում նախագահող Հունգարիայում։ Ըստ Եվրոպայի գլխավոր դիվանագետի, նման որոշում է կայացվել, քանի որ Բուդապեշտի դիրքորոշումը երբեմն միանգամայն հակասում է Եվրամիության հավաքական արտաքին քաղաքականությանը։ Արևմուտքի աջակցությունից ոգևորված Ուկրաինան նոր հարձակումներ է իրականացնում։ Զինված ուժերը գրոհել են Կալուգան, քաղաքի ծայրամասում հոբ ուժերը ոչնչացրել են 4 անօթաչու, դրանց ոչնչացման տեղերում աշխատում են օպերատիվ խմբերը։ Կալուգայից բացի գրոհի են ենթարկվել նաև Բրյանսկի և Բելգորոդի մարզերն ու Ղրիմը։ Ռուսաստանի պաշտպանության նախարարության տվյալներով 11 դրոն խոցվել է Բրյանսկի մարզում, 1-ը Բելգորոդի մարզում, 2-ը Ղրիմում։ Իսկ Ռոստովի մարզում արդեն 3-րդ օրն է այրվում է Ատլաս նավթաբազան, պայթյունները շարունակվում են։ Գրոհներին զուգահեռ ուկրաինական կողմը կորուստներ է ունենում։ Ուկրաինայի զինված ուժերի գլխավոր շտաբը հաստատել է արևմուտքի տրամադրած F-16 կործանիչի առաջին կորուստը, զոհվել է նաև օթաչում։ Ամերիկյան արտադրության կործանիչները Կիևին էին տրամադրվել այս ամսվա սկզբին։ Ուկրաինայի նախագահը հաստատել էր, որ կործանիչներն օգտագործվել են Ռուսաստանի տարածքում լայնածավալ ռազմական գործողությունների ժամանակ։ Ըստ Դմիտրի Մեդվեդևի, Ուկրաինան գրեթե մնացել է առանց եկամտի աղբյուրի։ Կիևը ձգտում է վերադարձնել Դոնբասը, քանի որ հենց այդտեղ է բնական հանածոների կեսից ավելին։ Արևմտյան հովանավորներն էլ շահագրգռված են նրանում, որ Կիևը վերադարձնի պարտքը, ինչը հնարավոր կարող է դառնալ Դոնբասի վերադարձի շնորհիվ։ Մարի Կոստանյան, Էպիկենտրոն։